Արթուր Պետրոսյանը համագործակցում է այն զինվորների հետ, որոնք ավարտել են Երևանի պետական կոնսերվատորիան։ Նպատակն է ճանաչելի դարձնել նրանց, նաև նպաստել դասական երաժշտության տարածմանն ու մասսայականացմանը։ Շարունակվում է զինվորների հետ այդ համագործակցությունը, Նարեկը նույնպես ծառայում է բանակում և շնորհակալություն կուզեի հայտնել մեր հրամկազմին, բանակի, որ օգնում են, այդ տղաները գալիս են դպրոց, մեր դպրոցը և համերգից բացի նաև աշխատում են մեր դպրոցի դասատուների և երեխաների հետ վարպետաց դասեր են անցկացնում։ Մեկ ժամից ավել հանդիսատեսը ըմբոշխնեց ռուս և հայ կոմպոզիտորների քնարական երգերը։ Պաշտպանության բանակի ասպետ համույթի մենակատար Նարեկ Վարդանյանը 44 օրից կզորացրվի։ Ուրախ է, որ կարողանում է բավականություն հաղորդել մարդկանց փոթորկված հոգիներին։ Շատ դաժան հիմա օրեր ենք ապրում մեր երկրի համար ու որոշ ժամանակով թեկուս կտրվել այդ առօրյա հոգսերից, շատ կարևոր է մեզ համար ու այս համերգը հենց նախատեսված էր դրա համար մարդկանց ինչի չէ առօրյա հոգսերից կտրելու ու նաև դասական երաժշտություն լսելու համար։ Լիլիթ Շահրամանյանն ու Սիմոնա Սիմոնյանը Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի նախկին սաներ են։ Սայատնովայի անվան երաժշտական քոլեջն ավարտելուց հետո վերադարձել են հարազատ կրթօջախ և դասավանդում են։ Համերգներին էլ սիրով են մասնակցում։ Գովելի փաստ է, երբ որ լսվում է դասական երաժշտություն, երբ որ մեր հանդիսատեսը կարողանում է ընկալել դասականը, վստահ եմ, որ մշակույթը փրկել է ու փրկելու է մեզ։ Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի տնորենն ասում է, դասական ջազ երաժշտության երեկոները շարունակական են լինելու։ Հարուստամյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։